Սետո, կարող ապղեսել վախումչկը։ Վանիկիտ ճան, խնդրում եմ, ես մենակ հույս տալու համարը մինձ զտենց հարցել մի տվեք, լավ։ Քանի գնաց, տղու հողի վրա ծնդեց այդ մարդը։ Ոչ, ոչինչ, բիծուն երկու լողան էլ մնացել։ Թշնամի ներ պարտքեր չունես։ Բանվոր տղեմ, ինչ թշնամի, ինչ բան։ Աշխատում ընտանիք սնպան։ Թե ընտանիքներ։ Ռոմելան, չտամ գործապետ, ես պետք այդ համասարենը ավարտեմ։ Էլ ինչ տա շատ գործ է։ Ուղղակի իմ գտած գործնել մինիմում իմ արտաքինից է պահանջում։ Ուրիշ տարբերակ չկա։ Ես մենեջերին եմ փնտրում։ Բայց այս հագուստով ստեղ չի կարելի։ Պետքա սպիտակ հագուստ լինեիք, այսօր վայր պարտի է։ Ինքը չի կարող սպիտակ հագնել, իրանը սևն է, որովհետև սքի մեջ է, մի քիչ խեղճ ունեցեք։ Մոխրոտի երազները, այսօր Armenia Premium-ի եթերում։